Հայ ձեր այդ ամատարիքը է, ժողուր ջան, այսօր ձեզ շատ հետարքիր սերիա է սպասվում, ուրեմն բոմժին տալիս եմ 200,000 դոլար պարտքով, 8%-ով, որ ինքը ինձ տա 250,000 դոլար հետո, ու դուք կտենաք, թե ինքը ինչ էր անում այսօր սերիայում, նաև վիդեոյի վերջում ասում եմ անցած սերիայի 100 ռուբլու հաղթողին, նենց որ անպայման վիդեոն պիտի նայեք մինչև վերջ, որ իմանաք, թե ով է հաղթել այդ փողը, դե ինչ, գնացինք. Ես պայմանավորվել եմ իր հետ հիվանդանոցի մոտ, իմ նիկը դրել եմ Edward Coleman, վավշի անկապ նիկ, հեսա, էսի ինքնա ժող ջան, Ivan Brown, այսի ինքնա, դավայ, սադիս, էլը թոնստի, հետը խոսանք, հիմա եկեք մի հատ իրանից բան հարցնեմ, տենանք ինքը տուն ունի թե չէ, եթե չկանա փողը տա, տունը ծախի, ու տա ինձ, տակ, տուն չունի ինքը, էտի մի քիչ լավ չի, եկեք հարցնենք ավտո ունի, գրում են ետ նիչիվով, ոչ մի բան չունի, գրում են բա փողերս ոնց ես տալու, եթե ոչ տուն ունես, ոչ ավտո, գրում է ես կաշխատեմ, լավ ժող ջան, հավատանք իրան, եկեք հավատանք, չգիտեմ, եկեք գրենք պաշլի, որ գնանք բանկ իրան փողերը փոխանցենք, որտև հավես չկա այդքան 10-10 հազարներով տալ, սյո հաշվի համարը ասեց, նախ պետքա մեր հաշվի վրա փողերը գցենք, Так, 200,000 ուղիղ գցում ենք հաշվին ու փոխանցում ենք այս մարդուն։ 3% կամիսիա է պահում, բայց դե ոչինչ, ընդ էլ ոնց որ տնում եմ 602 դոլար է կար։ Էսի հետը անում է 194,000, փոխանցեցի իր հաշվին հենց հիմա էսին փողերից։ Գրում է սպասիբը ու ես իբր թե գնացի, արա ուր ավտոս։ Ավտոս ուր այ ախպեր։ Всё. Գնացի ախպեր ջան, դու չես տեսել, որ ես ավտո եմ հայտնված չէ։ Հիմա իրան չկորցնեն կարևորը, տակ, այն ուր է այդում։ Էսի մեր հետևից է գալի, թե չէ։ Վազում է ես կոմ, իկա արագ փոխենք, ինչ-որ Ջոն Ջերետ, ինչ-որ բաբշա անկապ նիկ, ըհը։ Ու ավտոն, ավտոն ուրիշ ավտո պտի վերցեի, լավ, ոչինչ։ Հիմա ուր այ ախպեր, ուր է այդ գյադեն։ Հա հենա, ապաուզա է մտե, կարվրո խաղից դու չգա էլի անցած անգամվա նման, դաժը ես սենց բան ասեմ, եկեք որ ինքը մեր ավտոն պալի չանի, ես ստեից միատ սկուտեր վերցնեմ ինձ, որտև մորացա որ ուրիշ ավտո պետքա վերցնեի, ահը միատ մապետ եմ վերցնում, ու միատ այս հենց սկին եմ դնում, են որ վսյո, վապշե մեզ էլ չի ճանաչի ինքը, նիկը փոխած, սկինը փոխած ու բոմժի մոպեդով գնում ենք, Так, ես ասեմ, պաուզա եմ մտե։ Ինքը վազում է Մերիայի մոտ։ Հիմա հանգիստ կարանք իրան հետևենք, հաստատ մեզ բալի չանի։ Հեծոն վերցեց ջող։ Ու տենանք ուրա գնում, ինչա դետարիքր է, հիմա կգնա փողերը էլի ափրցփր ծախսելու։ Всё, գնաց, ես էլ հետևից եմ գնում։ Ուշադիր հետևում ենք, հանկարծ մեր տեսադաշտից չկորի ինքը։ Так, եկեք ես սենց անցնեմ, յանում ենք կոմ եմ գնում, որ մեզ չտենա հանկարծ, բայց դե իրականում ես ենքոմ չեմ գնում։ Գնաց Ես գնաց ավտո արենդայի, տեղ չջոգա ժող, որը գնացել ավտո արենդանի, հլսրան, հլսրան, բայց ժող ճան, արա ես սկսես փողերս ծախսել, հա, բայց խի չի հետում ավտո սալոնից ավտո արնի, եթե փողերնա ծախսում, դա գիմա իրան ավտո է ընտրում, հա, ոնց հասկացա, աշկից մենք է պտի ավտո վերցենք, որ հետևից հասցնենք, հա, հլը թո ինքը վերցի, տենանք ինչ ա վերցում, դա արա ես խա գալի մեր մոտ այ ախպեր, Այս ջոգը լավ որ մենք ենք։ Չնայած որ դուս պտի ջոգեր։ Կարող է փող, արա չէ փող կա, փողի պտի չերիք էլ տնանք ինչ է ասում։ Ատվիզի դա ավտաշկոլի։ Արա ժող կմեռնեմ, էսի պրավա չունի։ Լավ, եկեք իրան օգնենք ժող, եկեք իրան օգնենք, սայզիս գրենք, լթոնստի տանենք ավտո դպրոց, արա լրիվ ոչ է ժող ջան, ես փողը տվել եմ ու ես հիմա իրան տանում եմ ավտո դպրոց։ Չգիտես խի, որ ինքը վերցնի մեքենա։ Դա եկեք փող ուզենք այ ախպեր իրանից 1000 դոլար ախպեր ջան։ Դավայ, տենամ կտա, էդի առաջին փողը, որ ինքը կծախսի ու հենց իրա պարտքատիրոշնա տալի, առանց իմանալու, բայց տենան կտա թե չէ։ Զաչեմ տակ նոգը։ Արա լիքը փող ունես այ ախպեր։ Լադնը, լադնը 800, դավայ ախպեր ջան, 800 դու էլի բանը։ Ասում եմ ու մինյա դիենգի բանկե։ Փողերը բանկում, արա էսի չի հանե իրա փողերը այ ախպեր, լավ եկե գրենք լադնը, պայեդեմ դո բանկա, ասում գնանք բանկը սկզբից, հետո նոր այդ փողը կտաս ինձ, սյո գրում ա օքեյ ժող ջան, էսի աչքիս մեզ չի խափի, գնա բանկից փողերը կհանի, հա ճիշտ ա ժող ջան, ես դուս եկա ինքի իմ հետևից եկավ ու բանկից փողերը չհանեց, ուրեմն բանկում ա թողե,
Սյո ժողս հասանք Սան Ֆիերոյի բանկ, եկեք իրան գրեմ, որ ստեղ իրան սպասում եմ, ու հուսով եմ չի խափի, ոնց է չլնի այդքան փող ենք տվել, $800 թող մեզ հետ տա։ Ահա ժող ջան, հետ եկավ, նստավ սկուտերը, ու տենանք մեր փողը տալիս է թե չէ, որ տա շատ լավ կլնի, ահա, տվեց ժող, տվեց 800-ը, մալադեց, ազնիվ մարդա պաստորեն, այդ շատ լավ է իրականում, լավ, եկե գրենք վսյո, հասանք, տենանք ինչ անում, հիմա երևի պիտի գնա պրավա ստանա, ահա ժող ջան, մի պաս սերվերը կախել էր, գրեց սպասիբը բրատ, ու դա չի, վսյո, գնացինք, ինքը հիմա մտավ ավտոդպրոց երևի, մի տեսակ սերվերը մոտս լագատանում, ժող ջան, մինչև ես սպասում եմ ինքը ստեղ պրավան հանձնի, ես փոխեցի իմ ավտոն, սկինը ունիկը, բայց պատահական տղունիկ դրեցի, սկինը պատահական թիվ գրեցի ու աղջիկ ընկավ, սպասենք մինչև ինքը պրավան հանձնի ու հետո տենանք ինչը անելու, տակ դուս եկավ, ժող ջան, էսի դուս եկավ ու աշքից գնումա հա ավտո վերցելու, ավտոն վերցե, ժող ջան, ու քշումա երևի արդեն, որ պրավան հանի, լավ, եկեք ես հլվոր բան չանեմ, ինքը թող գնա պրավան հանելու, ես հենց տեք սպասեմ, մինչև ինքը հետ գա, մի քանի րոպե անցավ ու ինքը արդեն հետ եկավ, վսյո, ոնց որ թե, նու իմ ջոգելով պրավան ստացավ ինքը, հիմա ես եկեք մի քիչ հեռու կանգնեմ, տենամ ինչը անում, ու հա կստացի քանի հետևում ենք իրան, հենց նոր գեվ լիստը ու մատարիկ էդը գրեցին իմ պրոմոկոդը, դուք է ժող ջան անպայման գրեք պրոմոկոդը, եթե վիդյոյի մեջ գրեք կհայտնվեք վիդյոյում անպայման, ու նաև ես ձեզ տալիս եմ $50,000 բացի են, որ հենց սերվերնա ձեզ տալի $50,000 պլյուս 50 ռուբլի ձեր հաշվին, տակ ժող ջան ոնց հասկացա եկել ավտոյի արենդայի տեղը, բայց ստեյ ավտոները ավելի թանկ են, այ ախպեր, ես մեր փողերի գլուխը կուտի է սա էսի, ստեյ ավտոները մի քիչ ավելի բարձր կարգի են, քան Լոս Սանտոսինը, պրոստ ինձ հետերքը խի է ինքը, դրանց կպած ուզում իրան ավտո վերցնի, կծին տակը, որիս ինչ ագրեսիվ է քշում, հիմա տենանք ինչ ավտո է վերցում, ինք արմիր ավտոն վերցեց հետևած ընգնում է, ժողս հիմա տենանք ուր է գնում արդեն, սենց մեր համար ծիխարի հետևում ենք իրան, տենանք ինչին է շատ հետարքի է, ինչին է իրան ես ավտոն պետք, վապշե, գնում է սպավն, սպավնում ինչ է մորացե վապշե, արա ասում է տաքսի դավիզուկ ու դա ու գոտն է, իսի տաքսիստություն է անում, որ մեր փողը հետ է, ժող, էսի լրիվ մոզգա, էսի լրիվ մոզգա, մեզնից փողը վերցե, որ ավտո վերցի ու դրանով տաքսիստություն անի, բիզնեսմեն, պրոստը բիզնեսմեն, ինվեստիցիայա արե, արա չէի պատկերացնում ժող, որ լուրջ սենց ինքը լուրջ կուզենա մեր փողը հետա, բայց հելը պարզ չի, փողը հետ կտա թե չէ, կաղա փողը վերցելա տաքսիստություն անում, այդ փողը իրան ա պահում, դա ոնց որ ջոգեց տեմ արդ չկա նստող, գնում ա ուրիշյան, հա հենա դեմները սա, եկելա բանկ, հիմա էլ բանկից ա կլիենտ մանգալի, արա ժող, իմացա ինչ եմ անում, նայեք, իմացա ինչ եմ անում, գնում եմ, հանդիսանում եմ որպես կլիենտ, տակ, ինքը կլիենտ ա, չէ մանգալի, տակ, լեկեք գանք մոտը, գրենք տաքսի դավիզուկ, վսյո, էսի էլի գրեց իրա ասացը, եկեք նստենք մոտը ու մի հատ ահավոր մեծ չայևոյ կտանք իրան, դո ավտոշկոլի, շատ երկար որ չգնա, գնացինք մինչև ավտոշկոլա, վսյո, գրումա օքեյ, ժող ջան, պատկերացրեք, այն որ ժող ջան, պատկերացրեք, հերիք չի պարտքատերը իրա փողը տվեց, մի հատ է հետո օգնեց իրան, որ հասնի ավտո դպրոց, մի հատ է հիմա նստելա իրա տաքսին, մի հատ է սա չայևոյ կտա, ժող ջան, այն որ լրիվ բոց է, եկեք հարցնենք ինչքան պիտի տանք, դե համարյա բան չի գնացե, բայց տենանք ինչ գինա ասելու, տակ, իա, 1000, այն վաղթ, որ ես 1000 ասի, ասեց ես ինչ շատ ես ասում, հիմա ինքն է 1000 ասում, լավ ժող ջան, եկեք իրան 5000 տանք, խրախուսենք, որ ինքը կարանա այդ 50000-ը աշխատի, եկեք 5000 տալիս ենք, գրում ենք սպասիբը, ուրախացնենք իրան, որ սենց լավ բաներ է անում, քանի որ ես կոնտակտով կապ ունեմ իրա հետ, ժող ջան, էլ չեմ մտածում, որ ինքը կկորի, դաժե եթե ինքը իմ փողերը չկարանա հետ տա,
250,000 տա, գոնե 200,000-ը կտա, որտեվ ոնց որ տեսա ինքը ափրցփրճի ծախսում, այլ գնացե իսկականից փող ա ուզում աշխատի, ու այդ դուք կտեսնեք արդեն մյուս սերիայում, դե ինչ, իսկ հիմա եկել է ժամանակը, որ որոշենք, թե ով ա հաղթում 100 ռուբլին, հավաքվել արդեն 222 կոմենտ եմ վիդեոյի տակ, ու 100 ռուբլին հաղթում ա հայկական Free Fire ալիքը, սենց ասած, այդ ինչ դժվար սկիլ տեստ ա, այո ժողջ ջան, շատ դժվար սկիլ տեստ էր իրականում, թող կապնվի իմ հետ Instagram-ով, ես կտամ իրան փողը, իսկ հիմա բոլորին շնորհակալություն նայելու համար, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակը, բոլորին հաջողություն։